Լուսինե Սարգսյանը սուրբ լիքով լուսավորիչ եկեղեցու երգչախմբի անդամ է։ Հրաշափառ այս ավետիսը երգում է մեծ ուսմունքով եւ հազարավոր հավատացյալների համար, ովքեր այսօր համախմբվել էին Երևանի սուրբ լիքով լուսավորիչ մայր եկեղեցում եւ շնորհավորում էին միմյանց սուրբ ծննդի կապակցությամբ։ Սուրբ ծննդյան ամենա լուսավոր եւ ամենասքանչելի տոնը քրիստոնյաներիս համար, որին բոլորը սպասում ենք շատ մեծ ուրախությամբ, մեծ սպասումով, որտեղ գիտենք, որ աշխարհ է գալու Քրիստոս, լույսի արքան, մեր Փրկիչը, մեր Տերը։ Մեծ մասը գիտակ զորան են մոտենում Քրիստոսի խորանից վերցված լույսին, եւ վստահ եմ, որ նրանցից շատերը լույսը տանելով իրենց հետ, իրենց տներից ներս, իրենց տան պատերից ներս, միանշանակ կարող եմ ասել, որ նրանք Քրիստոսի իրական սերն են փոխանցում իրենց ընտանիքի անդամներին։ Տարեց տարի քաղաքամայր Երևանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մայր եկեղեցին ավելի բազմամարդ է դառնում։ Հազարավորները նախընտրում են այս ժամին եկեղեցում գտնվել, ճրագալույցի սուրբ պատարագին մասնակցել, այստեղ լսել ու մտերիմներին փոխանցել Քրիստոսի ծննդյան ավետիսը։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ մեզ, ձեզ, մեզ ավետիս։ Սուրբ ծննդյան ավետիսը ստանալուց հետո հավատացյալները շտապում են վառել իրենց կանթեղներն ու եկեղեցու լույսը տանել իրենց տները։ Սուրբ ծնունդն այն հրաշալի տոնն է, որ նորոգում է մարդկանց, հոգեփոխում, մտերմացնում, օգնում ներել եւ կրկին սիրել։ Մարդիկ իրենց հոգին մաքրում են այս լույսի ճրագի նման։ Հիսուսը, որ ծնվել է ինքը իր հոգու մաքրությամբ, մեզ ցանկացել է, որ մարդիկ էլ իր հոգու նման պարզ ու լուսավոր ապրեն։ Մենք լույս ուզում ենք տանենք, որ Քրիստոսի լույսը մեր տանը լինի։ Սուրբ պատարակը լսեցինք, հաղորդությունը ստացանք, իսկ հիմա այս լույսը տանում ենք ճրագը մեր տուն, իմ տունն էլ փառավորվի Հիսուսով։ Ստելա Գևորգյան, Գևորգ Ավագյան, եկեղեցական կյանք։